Ողջույնս սիրելի հարազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հուշով ամեն կտալ դեր Հիսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Դժբախտաբար կորոնա այս ժահրը, համաճարակը աշխարի մեջ նոր զոհեր ձեր կծկե եւ վարակվողներուն թիվը օրեոր գմեծնա, գբարձրանա։ Այսօր աշխարի մեջ վարակվողներուն թիվը ավելի քան 828,000 մարդ է։ Եվ ինչպես Ամերիկան ամեն բանի մեջ հառաջաթեմ է, առաջինն է եւ միշտ կբայկարի մարզական ցանկի մեջ, քաղաքական ցանկի մեջ, դնդեսական ցանկի մեջ առաջին դերը կրավել, այսօր Ամերիկան նաեւ առաջին դերը կկրավե վարակվածներու իմաստով։ Ամերիկայի դարածքին 175,000 մարդ այս պահուն վարակված է կորոնավայրուսով եւ ավելի քան 3,500 մարդ մահացած է։ Սիրելներ, այսօր պիտի ուզեմ եւ խորհրդածել Ամերիկայի ցանկին մասին եւ նաեւ խնդրել բոլորդ, որ աշխարհին համար ծեր աղոթներու մեջ եւ գաղութեք աշխարհին համար հատկապես նաև հիշեք այս օրերուն Ամերիկան, ոչ միայն այս կորոնա ժահրին համար, որովհետև այստեղ շատ ավելի ուրիշ համաճարակներ ալգան։ Ասեմ, որ վերջին 15 տարիները գաբրիմ Ամերիկայի մեջ, Լոս Անջելես, վայրած եմ այս երկրի փարիքները եւ անշուշտ մեր քաղուտին, մեր հայ ժողովրդի զավակներուն փորձած եմ եւ գործեմ իմ լավակույնսն էլ հոգևոր արթնություն, հոգևոր զարգացում բերելու համար, որբեսի միայն ես չլամ երկնքի արքայություն մտնողը, որդև գպայքարին իմ անցիս համար հավասարաբես եւ բոլորին, որ ամենքս միասին դիրոջ արքայությունը մտնենք։ Ամերիկան սիրելիներ, որ երազներու քաղաք է շատերու համար, այո, հագասություններու երկիր է, որովհետև այս երկրին մեջ կարելի է տեսնել ամեն մեկ քայլափոխիտ եկեղեցի, կարելի է լսել քարոզիչներու, Ամերիկայի մեջ ամենաշատ աստուծո խոսքը քարոզված վայրն է, եւ իսկապես հազարավոր, դասնյակ հազարավոր, 100,000-ներով քարոզիչներ կան, հովիվներ կան, գրոնավորներ կան, որոնք ամեն օր աստուծո խոսքը կքարոզեն։ Սակայն սիրելներ, Ամերիկան նաև ժխտական երկիրներու քաղաք է։ Ամերիկայի մեջ ամեն ինչի ազատություն դրված է, հակառակ այն, որ այս երկրի նախահայրերը, նահաբետները, անոնք աստուծո օրենքներով ստեղծեցին այս քաղաքը, եւ երբ ամեն ինչ գարկի տրին, աստուծո պատվիրանները նշեցին եւ նաեւ թելադրեցին քալիքսերուններուն, որ աստուծո պատվիրաններեն չերանան, ինչպես որ աստված ասած էր։ Սակայն ժամանակին հետ այս երկրի ղեկավարները դժբախտաբար սկսան ազատությունը շփոթել սանսարցակության հետ, եւ ամեն ինչի որ ազատություն տվին, այս երկրի մեջ ամեն մարդ գրնա օրենքով ամեն ինչն են։ Այսինքն այս երկրի մեջ գրնաս սատանաբաշտել, այս երկրի մեջ գրնաս միասերականը լալ բաշտունաբես, այս երկրի մեջ գրնաս վիժում կատարել, ամեն ինչ։ Այս երկին ինձ գիշեցնե հայտության քրկի 18-րդ գլխու Պապելոնը, մեծ Պապելոնը, որ Հովանես Ավետարանիչ 18-րդ գլխու 5-րդ համարի մեջ կսե, որովհետև անոր մեղքերը մինչև երկինք թիզվեցան, Աստված հիշեց անոր ամբարիշ գործերը։ Այստեղ են սիրելներ, ճիշտ է, որ այս երկրի մեջ, Ամերիկայի մեջ աստուծո խոսքը մեկ կողմեն գկարոզվի, մյուս կողմեն այնքան մեղքեր երկինք թիզված են։ Ամերիկայի մեջն է, որ վերջին շրջանի նորակույն շրջանի աղանդավորները ստեղծվեցան։
Անոնք լան Եհովայի վկաներ, անոնք լան մորմոններ եւ զանազան, զանազան աղանդներ։ Ամերիկայի մեջ նե սիրելներ, որ ամեն մեկ այլափոխին եկեղեցի են անդին, նաեւ ամենաշատ տարածված բանը ապգարտացողներն են, քուշակներն են, գախարդներն են, թուխտուկիրնողներն են, վուդու անողներն են։ Ահա որ է Ամերիկայի մեջ։ Ամենուրեք այս սայքիկները կան, ամենուրեք սիրելներ այս թուխտուկիրնողները կան։ Ամերիկայի մեջ է, որ գտնեք սադանայաբաշներու դաջարներ։ Ամերիկան ինքն է, որ որդեգրեց եւ դժբախտաբար բարդացրեց մարդոց, որ միասերականները հավասար իրավունք ունենան։ Ազատ ցկեց, որ մարդ իր սերը փոխե։ Այսինքն, եթե դղա է մեկը գուզե գինտարնալ, գինտարնա, գեսգին գես մարդ առնա, ադալ գրնա։ Կամ եթե գինը գուզե դղա մարդ առնալ, դղա մարդ առնա։ Ամերիկայի մեջ նե սիրելիներ, որ դժբախտաբար նոր ընտանիք կազմեցին, նոր ծևի ընտանիք։ Այսինքն, գրնան զավակներ, որ դեկրեր միասերականները եւ անիկա ընտանիքը լալ։ Ամերիկայի մեջ է, որ պետական դպրոցներեն արգելեցին աստուծո անունը խոսիլ, արգելեցին գրոնքը, դուրս անեցին աստվածաշունչը, դուրս անեցին աստուծո պատվիրանները, եւ այդ պատճառով Ամերիկայի մեջ փանդարգյալները սիրելներ այնքան թիվով մեծ են, որ վերջին տարիներում կոնե Լոս Անջելեսի մեջ 1002 վարժարան փածված է, բայց 10-ը փանդ փածված է։ Ամերիկայի մեջ է, որ դժբախտաբար մարդիկ գաբրին անաստված ձևով, իրենց ուզածին ձևով եւ Թրամի հետ են։ Ամերիկան վերածված է Հոլիվուդյան մեծ թատրոնի։ Հոլիվուդը սիրելներ իր բոլոր տերասաններով դժբախտաբար այնքան մարդոց վրա գազդ է, այնքան երդասարդներու վրա գազդ է, որով ամբողջ աշխարհն ալ հապշտակված է անոնց անջորնիություններով։ Այս երկրի մեջ է, որ ամեն տեսակ բղձություններու թուր կբացվի եւ արիտ կդրվի, որպեսի մարդիկ դիդեն։ Այս երկրի մեջ է, որ դարուրինակ նորություններ մեջտեղ կան եւ աշխարհով մեկ կդարածվին։ Այս երկրի մեջ է, որ ձանր երաժշտությունները, heavy metal-ները, rock-երը, այդ բոլոր հագա աստվածյան, հագա սրբության, հագա ընդանեկան երկերը գմշակվին եւ երդասարդներու մեջ գմղվին։ Այս երկրի մեջ է, որ մարդոց ուղեղները գմերցնեն, հոգիները գմերցնեն եւ գթարցնեն անսնասեր։ Այս երկրին է նաև, որ ուրիշ երկիրներուն վրա ասեցություններ ունենան, գոտնագոխեն դգարներուն իրավունքները, շահերու վրա գահաստատվին ամեն ինչ։ Եվ սիրելներ, եթե այս երկրի մեջ սակայն աղոթողներու այս հսկա բանակները չլային, այս երկիրը շատ ոնց Բաբիլոնի պես կանթված մի դլար։ Այսօր փորձարու ընկերապաններ եւ բժիշկներ գսեն, որ հիմա թիվը 175,000 է վարակված ձերուն կորոնաժարեն, բայց գրնա մինչև այս Ամերիկայի 350 միլիոն ժողովրդի գեսը կոնե 160 միլիոնեն 200 միլիոն մարդ վարակվի այս կորոնային հաջորդող քանի շաբաթներու ընթացքին։ Ահա որ բան է։ Եվ գրնա մահացողներուն թիվը 200,000-ից մինչև 2 միլիոն եւ ավելի հասնիլ։ Աստված մի արասե։ Աստված հերուն է։ Ասիգա սիրելիներ, արտության գոչ է։ Չի փավեր միայն տելևիզիոններեն, լուրերեն հայդարարվին, թե ցերկենիտ մակուր բահեցեք, օջարվեցեք, վիտամին արեք, սող սխտոր գերեք, ամեն վարգյան չուր խմեցեք,
Այսքանը մարմնի առողջապահության համար է։ Սակայն սիրելիներ, ավելի կարևորը, որ այս երկրին մեջ մարդիկ իրենց հոգիները լվան, իրենց մեղքերը լվան, թարց ունենան, աբաշխարեն, աստուծո դառնան, մեղայիկան, ուրիշներու ընտանիքները եւ դուները եւ երկիները չկանթեն։ Անոր համար, սիրելիներ, աղոթենք Ամերիկայի համար, որ Աստված իմաստություն դա այս երկրի ղեկավարներուն, պետական մարդոց, նախագահեն մինչև ամենը փոքրը, որպեսզի կարողանան այս երկրի նախահայրերու հաստատած կանոններով, որոնք Սուրբ Գրքի վրա հիմնված կանոններ են, անոնցմով ընդանան եւ աշխարհի մեջ ոչ թե մեղքերով առաջնությունը շահին, այլ իսկապես առաջնորդության մեջ կարողանան առաջներն ելալ։ Հիմա սկսած են անշուշտ բազմաթիվ պետական մարդիկ անդրադառնալ այս մեղքերուն, իրենց ազգային մեղքերուն եւ խոստովանին հրաբարական աղոթքի մեջ։ Ես կուզեմ ձեզի այսօր գարտալ երեսփոխանիմը, կոնգրեսմանիմը, որուն անունը Randy Weber է, մեկ աղոթքը, որ անցնող շաբաթ կոնգրեսի մեջ կատարեց, արդյունքով լացավ։ Դա Աստված, որ այդ արդյունքը իսկական զղջում ու աբաշխարություն է, դա Աստված, որ բոլոր բետական մարդիկը անդրադառնան, որ Աստված, որ հերացուցին իրենց կյանքի մեջ են, հերացուցին թբրոցներ են, հերացուցին մարդոց մեջ են, արգիլեցին Քրիստոսի անունը դալ եւ արդունեցին ուրիշ գրոններ, արդունեցին սատանայի ներկայությունը, սատանայի պաշտությունը, արդունեցին վիժում կատարել եւ անիկա գոչել ընդրություն, անձնական ընդրություն։ Այսքան մարդիկը սպանեցին, ամեղ մարդիկ։ Հիմա որ այս կորոնայի ժահրը կա, սարսափի մեջ են, ետարնան Աստուծո։ Սիրելիներ, կորոնան, որ այսօր 3500 հոգի մարդ, 35000 մարդ սպանած է Ամերիկայի մեջ, 35000 ամեն օր Ամերիկայի մեջ, ամեն օր 35000-ն ավելի վիժումներ կկատարվին, ամեղ զավակներ կսպանվին։ Անոնց մասին չեմ բարձրացնել ներկառավարությունները, ընդհակառակը գծածկեն մարդկային իրավունքի որպես արդայդություն անիկա գնկատեն, անձնական ընդրության։ Գարտամ սիրելներ, այս կոնգրեսմենի աղոթքը, որ զղջումի աղոթք է, եւ իսկապես մենք ալ աղոթենք Ամերիկայի համար, գսե կոնգրեսմեն Ռենդին, եկեք աղոթենք, ով ամենազոր երկնավոր հայր, թող բարավորվի քո անունդ, թող գա քո արքայությունդ, քո գանքը թողնա, ինչպես երկնքի մեջ, այնպես ալ կոնգրեսին մեջ, մեր երկրի սրդին մեջ։ Հայր, թունասիր, որ եթե աբաշխարենք մեր մեղքերեն եւ իրարու հանդեպ բարեպաշտ լանք, մեր կործերու մեջ արդարամիտ անթավաճան, թուն գներես մեզ, գմակրես մեր հոգիները գեղձիկե։ Թուն նաեւ ըսիր, որ ականջալուր գլաս մեզի երկինքեն, գլսես ու գբժշկես մեր երկիրը։ Հայր, ես գխոստովանիմ այն մի քանի մեղքերը, զորս իմ ասկս համարցագած է կործել։ Թունը սածես, թե անոր գխորտածեք ու խոսքի չուրջ, գնմանի հին հզոր ձարի, օրտնյալ է ան, որ մշտապես գաբրիկ ու խոսքովդ։ Բայց հայր, մենք ու խոսքդ հանդգնեցանք թուրս անել հանրագրտական դպրոցները, համարցագեցանք թասարաններեն վերցնել աստվածաշունչը, որ քու բադվիրանը թե։ Ները մեզի հայր, մենք մեզ շատ խելացի գարձեցինք եւ փոխարինեցինք ու բադվիրաններդ, եւ քու խոսքդ թմրատեղ հոդվդող շուներով, մեդաղի հավաքածով որոնողներով, դպրոցի համասկես թակած ոստիկաններով։ Ները մեզի հայր, մենք ոտնագող արինք քու ստեղծած ամենակեղեցի գարույցը, ընտանիքը, ամուսնության սրբազան ուխտը արհամարել չվախցանք եւ փոխեցինք ադոր խորութը զայն վերանվանելով այն ընդրանքային գեցության ձև։ Ով հայր, գխնդրեմ, ները, ները մեզ։ Հայր, մեզ մի ամենաամեղները սպանեցինք,
Kuzarat Mosese ızgushatsuts mes vor meng gyank'a andrenk vorpesi meng poloros yev mer yerexanere garenank abril minchter meng mer yerexanere gspamnenk yev adiga gamvanenk andrutyun nere nere mezi hayr yerknavor gkhntrem meng nayev andesatsenk Solomon imastuni khoska te vargarun tarnaluye vargadui estruga 20 trilyon bartk uning Asker gırna mer vıra zidzahil. Hayır. Abraham Lincoln'a ısadze. Menk mortsadzenk ahotel anor. Vor mez ısterdzets. Hayır. Nere mezi. Nere mer pazum mehkere. Ok ne mezi veratarnalu ku badviran nerut. Ku jishmarit canabarit. Yev ayn kidaktutyan te ordnyale ayn azgı. Vorun dere astvadze. Hayır. Օգնեոր այդպեսին ըլանք մի վերցնել քու պաշտպանությունդ մեզ մե վերաթարցուր մեզ մեր ագունքներուն հանուն Քրիստոսի ամեն սիրելի արազատներ ավասիկ գտեսնենք թե ինչպես աղոտ կբարձրացնի այս կոնգրեսմենը անգերծ սրդով գխոստովանի աստուծո դիմաց իրենց ասկային գարկը կործած մեղքերը ինչ որ քիչ առաջ ես արդեն Pavagant vetsi yev dagavin shader gan vorunk astvats kide. Mut kulisneru yedin, mut varakuyneru yedin, incher badrastvats gan ais yergrin mech. Tog astvats khapani ait polora. Artarneru aghotkov, havadatsialneru aghotkov. Yev ais yergira, yev ampoch moloraga pergedera koronajahren. Yegrort mnatsortats Յոթերորդ գլխու 14-րդ համարին մեջ Աստված Սոլոմոնին գսե. Եթե իմ անվանս վստահող ազգը իր անձը խոնարեցնե, աղոտ կնե, եւ ինձի թիմե ու իր չար ճամպաներեն, իր չար անօրենություներեն հերանա, այնադեն, բիդի լսեմ իրեն, բիդի օգնեմ եւ բիդի բժշկեմ. Թող Աստված բժշկե այս երկիրը, թող Աստված բժշկե այս երկրի ղեկավարները եւ ամբողջ աշխարհի ղեկավարները, որբեսի Աստված իր ողորմությունը թափե մեր բոլորին, Աստված ողորմած աչքով նայի եւ բժշկե բոլորս հոգեոր եւ մարմնավոր ծավերեն։ Ոչ միայն հետևաբար սիրելներ, ցերկերը լվալով մտահոգվինք, ոչ միայն Սոխու սխտոր ու դելով մտահոգվինք, ոչ միայն վիտամիններ առնելով մտահոգվինք, ոչ միայն գեզ ժամանկամը չուր խմելով մտահոգվինք, այլ նաև մեր մեղքերը լվալով մտահոգվինք, մեր հոգիները գեղդերը, փամփասանքները, չարախոսությունները մաքրելով աշխատինք, որպեսզի Աստված ողորմի մեզի եւ օրհնի մեզ։ Գուզեմ Այսօրվան խորհրդածությունը սիրելներ ավարտել Սուրբ Հովհան Ոսկեպերանի կրած աղոթքով, զոր ամեն բադրակի ավարտին գգարտանք։ Գսե հայրապետը, թուն դեր, որ գործնես քեզ օրդնապանողները եւ գսրպես քեզի վստահողները, փրկե քո ժողովուրդդ, օրդնե քո ժառանգությունդ, քո եկեղեցիդ ամբողջ բահե։ Սրպե ասոնք, որոնք սիրով հոժարեցան քու դունդ վայելու չբահել։ Փարավորեմ ես աստվածային քու զորութիամբդ եւ մի նքեր քեզի ապավինողներս։ Քու խաղաղությունդ բարգեւե ամբողջ աշխարհին, եկեղեցիներուն, քահանաներուն, քրիստոնյա ղեկավարներուն, նաեւ դեր հայ ազգին, հանրապետության, Արցախ աշխարհին, հայոց բանակին եւ նաեւ Ամերիկայի միացյալ նահանգներուն եւ բոլոր աշխարհին, մեր բանակին եւ ամբողջ ժողովրդին, որովհետեւ բոլոր բարի բաները եւ բոլոր գադարյալ բարգեւները երկինք են քեզ մեգուքան, ով հայր, որ լույսի արարիչն ես եւ քեզի գվայելեն փառքը, իշխանությունը եւ բադիվը այժմ եւ միշտ եւ հավիդյանս հավիդենից ամեն։ Թող Աստուծո
խաղաղությունը, օրդնությունը, բժշկությունը, ծեր բոլորին վրա լա, բոլոր մարդոց վրա լա, աղոթեցեք Ամերիկայի համար, աղոթեցեք ամբողջ աշխարհի համար, դիրոջ արատ օրդնությունը ծեր ընտանիքներում վրա լա, բարի օր ծեր բոլորին։